բոլոր մասնակիցներին։ Ասեմ, որ ես եւ դասավանդում եմ արդեն 20 տարուց ավել եւ իմ դասավանդման առարկայի անունը հենց մարդու իրավունքների միջազգային իրավունք է եւ դրա կիրառումը ազգային օրենսդրության մեջ։ Պետք է ասեմ, մենք ունենք բավականին նորմալ համապատասխանող այդպիսի միջազգային իրավունքի իրավունք։ Ութին այդպես շատ ճոխ ձևով բոլոր այդ օրենքները խախտվում են։ Բոլոր։ Ես պետք է հիշեցնեմ, որ վաղը ամսի 15-ն է Լուսահոգի Արմեն Գրիգորյանի, այո, դա վերջի օրն էր մեզ հետ, եւ իրեն մեղադրում էին ատելության խոսքի համար։ Հիմա ես կցանկանայի ասեի, որ այդ այն ինչ որ մենք պետք է քննարկենք քաղբանտարկյալ եւ ցանկացած այլ թեմա, նա առնչվում է մի խայտառակ իրավիճակի մեջ, այն է, ասում են ատելության խոսք, ասում են ինչ որ այլ բաներ, բայց իրականում դա վաղուց կոչվում է domestic racism, այսինքն ներքին ռասիզմ։ Եւ այսօր մենք իրոք պետք է հստակեցնենք, որ այդ ներքին ռասիզմի տարածումը եւ ընդգրկված խավերը Հայաստանում բավականին մեծ են։ Եւ հստակ պետք է մի բան արձանագրենք։ Այն խավը, որը գրագետ է, որը օրինապահ է, որը հստակ ճանաչում է եւ այլոց արժանապատվությունը եւ յուր արժանապատվությունը, այսօր հայտնվել է մի վիճակում, որը պես ՔՊԱ-ական շատ քաղաքագետներ անգամ ասում են, ընդդիմությունը թշնամի է, այսինքն այլախոսը, որովհետև ես ընդդիմադիր չեմ կարող կոչվել, որովհետև ես կուսակցական չեմ մասնակցել ինչ-որ մի այդպիսի բաների մեջ, բայց ցանկացած այլախոս Հայաստանի Հանրապետությունում այս իշխանության կողմից ճանաչում է որպես թշնամի, ոչ թե որպես ընդդիմություն, ոչ թե ժողովրդավարության որևէ մի առումով անհրաժեշտ տարր եւ այլն։ Դա թշնամություն է, այսպես ասած, տարածում ոչ միայն հասարակության մեջ, ոչ միայն իշխանություն հասարակություն, այլև արդեն այդ գործը հասել է ընտանիքներին, բարեկամներին, ընկերներին, եւ մենք հստակ կանգնած ենք այսպես մի վիճակի մեջ, երբ որ մենք պարտավոր ենք ինչ որ ձևով միավորվել եւ նախ եւ առաջ այդ քաղբանտարկյալները, որը միաժամանակ անձնական ատելության թիրախ են դառել եւ վենդետայի մի նոր 21-րդ դարում մի փուլ է, ես կարծում եմ մենք պետք է կարողանանք միավորվենք եւ վերջ տանք այս իրավիճակին։ Շնորհակալ։ Շնորհակալություն։